Ժողովուրդը օրաթերթը գրում է իմ քայլը բարեգործական հիմնադրամի 277.5 միլիոն դրամ շնորներից ստացված եկամտի կեսից ավելին 147.5 միլիոն դրամը աշխատավարձի, գործուղման եւ այլ ծախսերի տեսքով ուղղվել է վարչական ծախսերին, այսինքն հենց իրենց։ Ադմինիստրատիվ ռեսուրսի շնորհիվ բարեգործականի անվան տակ կորզել գումարներ, ապա դրանց անմեղ ձևով տիրանալ ստանալով որպես աշխատավարձ։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այս շաբաթվա վերջին Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է այցելել Շիրակի մարզ։ Ավելին, Փաշինյանի այցին հնարավոր է նաև հաջորդի Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանի պաշտոնակությունը։ Փաշինյանը մտադիր է ամեն գնով Շիրակի մարզպետ նշանակել իր կնոջ Աննա Հակոբյանի մորաքրոջ թոռանը՝ Վահագն Մկրտչյանին։ Գրում է թերթը։ Փաստերթը գրում է 3 Նիկոլ Փաշինյանն այցելել էր Ոսկե պար։ Թերթի տեղեկություններով նա ավելի շուտ է թողել հեռացել, քան նախատեսվում էր։ Ավելին, ականատեսների խոսքերով բավական այլալված է եղել ու նեղված, նույնիսկ ընտրովի հանդիպման ժամանակ սառն ու անբարյացակամ վերաբերմունքից։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, չնայած Նիկոլ Փաշինյանն ու իր խմբակն արդեն մի քանի տարի է Ռուսաստանի դեմ քարոշչական արշավ են իրականացնում, սակայն իրականում չեն պատրաստվում խզել Ռուսաստանի Դաշնության հետ որևէ միջպետական պայմանագիր։ Դիցուք Հայաստանի և Ռուսաստանի միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին 97 թվականի ստորագրված և 1 տարի անց ուժի մեջ մտած պայմանագրի ժամկետը լրանում էր անցած տարի։ Այն կնքվել էր 25 տարի ժամկետով, երկարաձգելու հնարավորությամբ, որից օգտվել են Հայաստանի իշխանությունները։ Ըստ պայմանագրում ամրագրված դրույթի սույն պայմանագիրը կնքվում է 25 տարի ժամկետով և ինքնաբերաբար կերկարաձգվի ամեն անգամ հաջորդ տասնամյա ժամանակաշրջանով, եթե պայմանավորվող կողմերից ոչ մեկը ոչ ուշ, քան դրա գործողության համապատասխան ժամանակաշրջանը դրանալուց 1 տարի առաջ գրավոր չծանոթի մյուս կողմին պայմանագրի գործողությունը դադարեցնելու իր ցանկության մասին։ Հայաստանի իշխանությունները չեն դիմել, ուստի ժամկետն ինքնաբերաբար ևս 10 տարով երկարացվել է։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, ներքին գործերի նախարարությունը 89 հատ թանկարժեք ժամացույց է գնել, որոնցից 45 հատից յուրաքանչյուրն արժե 114,540 դրամ, իսկ 44-ից յուրաքանչյուրը 128,000 դրամ։ Ժամացույցների համար ընդհանուր վճարվել է 10,786,000 դրամ։ Ժամացույցները որպես պարգև տալու համար են նախատեսված։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է 3 քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը 1.5 ժամանոց նիստ է արել ազգային ժողովի այսօրվա նիստից առաջ քննարկելու անելիքները, օրակարգում ընդգրկված նախագծերը։ Թերթի տեղեկություններով հատկապես խոսվել է Եվրամիության դիտորդների համաձայնագրի մասին, որը ներկայացված է ազգային ժողովի վավերացմանը։ Հանձնարարվել է նաև պատգամավորներին ակտիվ հանդիպումներ սկսել արցախցիների հետ, լսել նրանց խնդիրների մասին և բարձրաձայնել, ցույց տալով, որ մտահոգված են արցախցիներով։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, Արցախի հասարակական կազմակերպությունների սեկտորի ակտիվիստները մարտի 20-ին հանրահավաք են անելու Օպերայի հրապարակում։ Որոշ արցախյան գործիչներ վախենում են, թե Հայաստանի իշխանությունը կօգտագործի առիթը, փորձելով Արցախի պետական ինստիտուտների վրա տապանակար դնել և հետայիսու աշխատել հասարակական սեկտորի հետ։ Այս նպատակով հանդիպում է կայացել Արցախի ներկայացուցչությունում, հանրահավաքի նախաձեռնողների և Արցախի խորհրդարանական ուժերի միջև։ Հասարակական կազմակերպություններին զգուշացվել է, որ չտրվեն Հայաստանի իշխանությունների դրանքներին, գործիք չդառնան, քազի չի բացառվում, որ Փաշինյանական թիմն առաջարկի հասարակական կազմակերպությունների սեկտորին աշխատանքային խումբ ձևավորել և կառավարության հետ աշխատել արցախցիների խնդիրների լուծման վրա։ Կստացի, որ այդպիսով լուծարում են Արցախի պետական ինստիտուտները և արցախցիների հարցերի պատասխանատու նշանակում այդ խմբին։ Քննարկման արդյունքում որոշել են համատեղանել հավաքը, ապա իշխանության արձագանքից հետո որոշել իրենց հետագա անելիքները։ Գրում է թերթը։